Շարունակում ենք ծրագիրը եթերում ԵԱՐՏԵՆ-ի նորություններն են եւ ինչպես միշտ այս հատվածում մեզ է միացել վերլուծաբան Արմեն Չիբուխչյանը։ Բարի երեկո Արմեն։ Բարի երեկո։ Որ ցայրից սկսենք Արմեն, դուրովը մի կողմից։ Գիտեք ինչին զարմացել։ Եկեք այս դուրովից սկսենք։ Մեր դուրովից։ Գիտեք ով ռուսերեն չգիտի, դուրով ազգանունը դուրակ բառից է գալիս, հիմա արա որը նշանակում ռուսերեն եւ շատ տարածված ազգանունն է, այո։ Դուրնո էլի այդ բառը։ Գիտես ի՞նչն է տարքիր Արմեն, այսօր ես իմացա, որ 4 երկրի քաղաքացիություն ունի, 4։ Ռուսաստան, Ֆրանսիա, ուրեմն Էմիրություններ եւ մի հատ էլի շուր Աֆրիկյան անկապ փոքրիկ մի քաղաք։ Կարա լինի, այդքան փողորեցող է, 6 էլ կունենա իշտարքից։ Ինչ կերպ, բոլորը իրենով հետ արգելված են։ Իրանը, որ 6 տարի է արգելել է Telegram-ը իր մոտ, ասեց, այսինչ անարդարությունն է, այդ խեղճ երեխուն ասեց Խոմեյնին, ինչ եք ասեց տանջում եւ այլն եւ այլն, այսօր իմացանք, որ եղբորն էլ են ձերբակալել։ Այո, որ հա հիմնադի քո այնտեղ հա համահիմնադիր, այո, համահիմնադիրն է այդ բանը, հա։ Եվ դատարանը իրեն ազատ արձակեց, բայց չի նշանակում, որ նա չի կարող։ Հարցակնության նպատակով է այնտեղ հարցակնվել։ Ինչ է այս, այս ինչ կերպ արա Արմեն, այս պարոն Դուրովը ամբողջ աշխարհը խառնեց իրար։ Ինչ ասես, վերագրում են իրեն։ Ինչ ասես։ Մարամասները բացահայտում են հենց նաև ռուսական լիբերալ հարթակը, բլոգերները կամաց-կամաց պարզեցում, դա իրանց ներքին ավելի շատ այդ հարցերից պարզ է դառնում, որ շատ մութ պատմություններ կան իր հետ կապված։ Այն բանից հետո, երբ որ ինքը ստիպված էլ ու վաճառել կոնտակտները, այսինքն այդ ցանցը, ինքը ենթարկվում է ճնշումների Ռուսաստանն անգամ սպառնալիք կար քրեական հետապնդումների։ Դրա համար ինքը դուրս է գալիս եւ երկար ժամանակ չի գնում Ռուսաստան, մինչեւ եթե չեմ սխալվում 19 թե 20 թվականին կան արդեն տեղեկություններ, որ ինքը սկսել է վերադառնալ գնալ գալ Ռուսաստան, բայց ինչն է խնդիրը։ 2017 թվականին, ուրեմն կներեք, որ թվերը կարող եք ճիշտ կոմենտում, բայց հուսով եմ ճիշտ եմ հիշում։ Դուրովը որոշում է ուրեմն նախաձեռնությամբ հանդես գալ, կրիպտո արժույթ վաճառել, այսպես ասում է, իր Telegram-ի միջոցով եւ իչոր հարթակ է ստեղծում։ Ես սկսում եմ պրոբլեմ ունենալ ամերիկացիների հետ։ Ուրեմն եւ այդ կոնֆլիկտի եւ մնացած մի շարք հանգամանքների պատճառով այդ պրոյեկտը տապալվում է, բայց այդ պրոյեկտի մեջ ներդրվում է մոտ 7-ից 8 միլիարդ դոլար։ Եվ դուրովը շատ մեծ գումարներ է սկսում վերցնել, պարտքեր է վերցնում, այսինքն ներդրողներ է մանգալի, որոնք ներդրում են անում իր ծրագրի մեջ։ Բնականաբար խոստումով, որ եթե հանկարծ այդ կոնկրետ ծրագիրը տապալվի, ինքը Telegram-ը կվաճառի եւ այդ մարդկանց պարտքը կտա։ Բայց պրոյեկտը տապալվում է եւ դուրովը Telegram-ը չի վաճառում, ինչու՞։ Չի վաճառում այն բանից հետո, երբ որ ինքը պատահաբար թռնում է Սանկտ Պետերբուրգ, հետո պատահաբար թռնում է Մոսկվա, հետո դրանից հետո թռնում է Սերբիա, ինչ որ հարցերով, այդ ամբողջ այդ տրամաբանության մեջ, որից հետո այդ ընթացքում պետք է շեշտել, որ Telegram-ը Ռուսաստանում արգելափակված է։ Երբ որ նա սկսում է թռնել Ռուսաստան, դրանից հետո անմիջապես Telegram-ը բացում են Ռուսաստանում։ Եվ դրանից հետո դուրս է չի վաճառում Telegram-ը եւ հայտնվում են ինչ-որ մարդիկ, ընդ որում այս պրոյեկտի մեջ ներգրաված են ընդհանուր միջև Ռոման Օբրամովիչը, այս կրիպտո արժույթների եւ այլն։ Եվ ըստ էության սա կարելի ասել մեխենայությունը, ֆրոդ է դառնում, ես ըստ էության, եւ ինչ որ հրաշքով դուրովի սկսում են պարտքերը մարվել, ընդ որում խոսքը 1 միլիարդ դոլարից ավել պարտքի մասին է։ Ոչ մեկ իրենից այսպես ասած չի ստիպում բան չի վերցնում, եւ այնտեղ ինչ որ մի 30 միլիոն էլ մնում է տակը, որը պետք է ինքը մի քանի տարվա մեջ մարի։ Մի խոսքով այնպիսի պայմաններ, որ ինքը ամբողջ պարտքեր, ասում են, արդեն փակվել է, ոչ մի խնդիր չունի։ Բայց եւ ինքը երբ որ խոսք է տալիս, որ տեսեք ինքը ասում են, չէ՞, հիմա այն ռուս լիբերաստները կներեք այդ բառից համար, բայց այդ որ սկսում են այդ բան անել, իդեպ իրենց մեջ շատ խիստ բացառություններ կան, շատ խիստ, որոնք քիչ թե շատ օբյեկտիվ են ես հարցում։ Այդ արքիր բան Իրանի հետ կապած դուք շեշտեցիք, ի՞նչ ա եղել, գիտեք։ Բողոքի ակցիաները որ եղան Իրանում, հիշում եք այդ աղջկանը չեմ իշի քուրդ աղջիկը, որ սպանվեց ոստիկանությունում։ Այդ ժամանակ դե Իրանը, Իրանում Telegram-ը շատ պոպուլյար էր, եւ ուրեմն ինքը իրանական կառավարություն գնում է Իրան
Եվ իրանական, այսինքն դրանից հետո չի հրաշքով այդ էջերը, որտեղ մարդկանց կոչ արվում Telegram-ով դուրս գալ փողոց, թեության պայքարի էջա ստեղծված լինում պարսիկների համար, որ իրենք պետք է համախմբեն եւ այլն, Telegram-ում այդ էջը փակվում է։ Փակվում է։ Հասկանում եք, չէ՞։ Ճիշտ է, ի վերջո մեկա Telegram-ը Իրանում փակվում է, բայց ըստ էության դուրովը թե ինչ գործարքի ա գնացել իրանական իշխանությունների հետ, կարելի է միայն եզրակացնել։ Այն որ ինքը ակնհայտորեն շատ ռեսուրսներ ասում են, որ ինքը սիրում է աղջիկներ շատ, կանանց հակված չէ, ասում են բանա էլի, overkill-ed է իր մոտ էլի այդ ամեն ինչը, ոնց որ էլի, այսինքն մի խոսքով դե չեմ կարծում դրա պակաս ունենա այդ ելնելու եւ արտաքինից էլ դատելու շատ ներկայանալ երտասարդ ինքը ասում են ինքնասիրահարված այո երևո նարցիսիզմ կամ նարցիսիզմով ատարապում սարը ուրեմն լոգանքի սիրահարը այսպես եւ այլ մի խոսքով այսպիսի ռիտուալներ ունի աղջիկներ սարը լոգանք եւ այսպես եւ փող փող մի խոսքով եւ դրանից հետո հիմա Ռուսաստանի մասով վերադառնանք։ Ուրեմն Ռուսաստանի մասով դուրը ըստ էության, երբ որ լինում է Նավալնու հետ կապված պատմությունը, այնտեղ ընտրությունների ժամանակ բացվում է այս վերջին ընտրությունների ժամանակ, երբ որ Նավալնին դեռ ոչ էր, վերջին ընտրությունների ժամանակ ուրեմն կազմակերպվում է տենց ինչ որ մի հարթակ ընդդիմադիր Նավալնու նախաձեռնությամբ, որ պետքա լինի կարծես որքան հասկացա, այսինքն ալտերնատիվ քվեարկություն Telegram-ում, ալտերնատիվ ընտրություններ Telegram-ում։ Դե պատկերացնում եք, չէ, եթե Telegram-յան 1 միլիարդ հարթակ Ռուսաստանի մեծ մասը երևի Telegram ունի եւ այդտեղի նշված թվերը բարձր տարբերվելու են Պուտինի թվերից եւ ըստ էության այդ ընդհանուր հարթակ էր մի հատ մեծ ստեղծվել, որտեղ պետքա եւ այդ այնտեղ թե այսպես ասեմ, քվեարկողների թվը կարող մի քանի միլիոնի հասներ։ Դե հասկանում եք, դա արդեն լուրջ է։ Եվ հրաշքով այդ էջը արգելափակվում է։ Իսկեն հասկանալի է։ Եվս մեկ բան, երբ որ process-ը սկսվում, ուրեմն ռուսկ, երևի մենք լավ շարունակենք, որպեսզի չընդհատվենք, այո։ Հիմա մեզ մոտ ընդմիջում կվերադառնանք ու կշարունակենք զրույցը վերուցաբան Արմեն Չիլուչյանի։ Տանը քո հերուստացույցը դարձրու ամենանոր սերիալները HD որակով դիտելու լավագույն միջոցը։ Դրա համար պարտադիր չէ ոչ հեռախոս, ոչ պլանշետ կամ այլ սարք։ Պարզապես վերցրու հերուստացույցի վահանակը, սեղմի հավելվածներ կամ ռուսերեն պրիլաժենիա կամ անգլերեն applications եւ այնտեղ գրեք Arflix։ Եվ ինչպես հեռախոսով, այնպես էլ հերուստացույցի վրա սեղմելով ներբեռնել կամ download հերուստացույցի հավելվածներ բաժնում կհայտնվի հենց Arflix-ի կոճակը, որն էլ սեղմելով հերուստացույցի ծիվը դա կբացվի Arflix-ի հավելվածը եւ վերջ։ Քեզ եւ տան բոլոր անդամներին հասանելի կլինեն վերջին սերիալները առաջինը եւ առանց գովազդի ու այն էլ HD որակի դիտելու հնարավորությունը։ Arflix եւ քո հեռուստացույցը լավագույն ժամանցի միջոցներից է։ Շարունակում եք ծրագիրը եւ զրույցը վերլուծաբան Արմեն Չիբոչյանի հետ։ Խոսում ենք պարոն Դուրովից Արմենի։ Այո, եւ հաջորդը, որ ռուս մոբիլիզացվածների կանայք, երբ որ ստեղծեցին Edge, որը սկսում էր մեծ թափ հավաքել, եւ միացման կոչ էր անում այնտեղ, ճիշտ է, այդ իրենք հետո իրենք իրենցով այսպես վարկաբեկվեցին, այդուամենայնիվ այսպես պարզ է չդիմացան բանը, բայց ոչ որ մի բա այդ Edge-ը շատ մեծ թափ էր հավաքում Telegram-ում, Դուրովը այդ Edge-ը որակել է fake և սպանել ըստ էության այդ էջը։ Ընդհանուր առմամբ իրավիճակը հետևյալն է։ Հիմա կներես Արմեն, այստեղից ինչ եզրակացություն ունենք, որ ինքը աշխատում է թե ռուսական կառավարության, թե իրանական կառավարության։ Այո։ Այսինքն ինքը գործարքի գնացել է ըստ երևույթին և գիտեք ինչ, այնքան ակնհայտ են փաստերը փաստորեն։ Եվ ավելին ասեմ ձեզ, դուրը նկատեք մի կարևոր հանգամանք, լինելով Ֆրանսիայի քաղաքացի, ինքը չի ապրել Ֆրանսիայում, ինքը ապրել է Արաբական Միացյալ Էմիրությունների նախագահ երկրի հատուկ կարգավիճակով շնորհեց նրան քաղաքացիություն։ Արաբական Միացյալ Էմիրությունում, իսկ Արաբական Միացյալ Էմիրությունում գիտեք ովքեր են, սա ռուս գործարարները, հիմա իրենց փողերի լվացումները, հանումները, տանումները, բիզնեսները, չգիտեմ, եւ այլն, գիտեք, սա այնտեղ է կատարվում եւ այդ այնտեղ շատ մուտք գործեր են իրականացվում իրականում։ Հետևաբար ինքը այսպես թե այնտեղ ինչ գործարքների է գնացել Աստված գիտի եւ այլն։ Այսինքն տեսեք, դուրը քաղաքակիրթ աշխարից վերջին մի քանի տարում լավ խուսափել է։ Այս սարազնացված իր Էմիրատներում սարա լոգանքներ եւ այլն։ Հիմա
ըստ էության մենք կարող ենք շատ տրամաբանական եզրակացության գալ, որ ինքը արդեն հստակ սկսել էր տարօրեր արևմուտքի ոտը։ Դուք գիտեք, չէ, Ռուսաստանը, եթե մեկի հանդեպ Պուտինը վատ է տրամադրվում, դե պատկերացրեք ինչի հետևանքներ կարող են լինել։ Իսկ ինքը ոչ միայն պարտք է մնացել ռուսական էլիտային, այլ ոչ միայն այդ պարտքը ներվում է, նաև այդ պարտքը փակվում է։ Եվ բնականաբար, հա, եւ ինչ որ երեք նաեւ խոսեցինք, թե երեք չարաչորը միասին, դուք միասին ենք խոսում դրա մասին, որ ռուսական բանակը ըստ էության որպես կապի միջոց օգտագործում է Telegram-ը։ Հիմա թե ինքը տվել է բանալիները որոշակի Telegram-ի ռուսական FSB-ին, որպիսի իրենք վերահսկողություն կամ որևէ ազդեցություն ունենան, թե չի տվել, որտեղ շատ ռուս բլոգեր դնում են, որ չէ, մենք չենք հավատում, որ տվել է, բայց գիտեք, 1 միլիարդ դոլարը շատ կներեք 1 միլիարդ 700 հազար, մեծ գումար, մոտ 2 միլիարդ գուցե։ Այն գումարը, այսինքն բան չի էլի, այտենց ուղակի չեմ վերում, չեմ փակվում մի երկու հատ լավության դիմաց, չէ՞։ Որքան խորն է գնացել դուրը այս համագործակցության մեջ, եւ որքանով է ծառայել, այսինքն կոնկրետ ինչեր է արել այս ուրեմն օրակարգով ինքը, համագործակցելով դիկտատորների հետ, հետ կանգնելով իր սկզբունքներից ըստ էության, տեսեք հիմա շատերը խոսքի ազատությունից են խոսում, այլ շատերն էլ ընդդում են ասում։ Անկապ Զախարովան։ Այո, այս շատերը պնդում են, ասում են, երիտասարդ այդ Իրանում, որ մարդիկ ուզում էին համախմբվեին, դու իրանց խոսքը փակեցիր, իրանց կտրեցիր, այդ Ռուսաստանում, որ ուզում էին քվեարկեին, ցույց տալով ալտերնատիվ, որ Պուտինը ընդ որում պատերազմի հետ կապված է, դա շատ կարող էր օգնել, եւ բնականաբար այնքան կարեւոր էր, որ հրահանգեցին փակեց այդ մարդկանց, այդ մոբիլիզացվածների կանանց, որ լրացնում ես, այդ խոսքի ազատություն չի, հիմա քեզ ձերբակալել են, դա խոսքի ազատություն է, եւ այլ։ Այսինքն հասկանում եք, չէ՞, ֆարս է տեղի ունում։ Եվ ամենակարևորը ի վերջո, ես ենթադրում եմ բնականաբար, որ շատ էր տեղեկությունները, որ Ադրբեջանը ինքը հանդիպում է ոչ Պուտինի հետ, կամ Պուտինի օգնականներից մեկի հետ, կամ FSB-ի կարևոր պաշտոնյալից մեկ, իսկ դա շատ հավանական եմ համարում։ Անձամբ Պուտինի հետ անգամ չեմ կարծում, որովհետև ես չեմ կարծում, թե Պուտինը անձամբ թաթախվի այդ հարցերով կզբաղվի FSB-ն։ Կարծում եմ միշտ մի պաշտոնյայի հետ, որը Պուտինի հետ մեկնել է, գուցե հետո մի երկու օր ուշ է վերադարձել։ Եվ բնականաբար մենք հասկանում ենք, չէ, երբ որ ինքը օգնում է Ռուսաստանին արևմուտքի դեմ պատերազմում, ինքը հստակ տրորում է արևմուտքի ոտքը։ Հետեաբար իրան օգնել են, ինքը գնացել է Ռուսաստանից, իրան օժանդակել են, տվել են հարտակ, մի խոսքով ինքը ազատ արել է ինչ ուզում է, միլիարդատեր է դարձել եւ այլն, եւ ինքը տրորում է այդ մարդկանց ոտքը, գնացել է գործարքների եւ այլն։ Մի հատ, այսպես ասեմ, մեխանիզմ պատճառը, որը փորձել է անել, չի ստացվել։ Եվ այլն։ Հիմա այս է իրավիճակը, եւ ենթադրում եմ, որ ֆրանսիացիները չեն ցանկանա մեծ աղմուկ բարձրացնել այս թեմայով։ Չէ, նկատի ունեմ ձերբակալել այդ մեղադրանքները ներկայացնել, որտեղ այդուամենայնիվ ինքը պարտավոր էր, տեսեք, եթե ֆրանսիացիները իրան դիմել են, ասել են, որ էս էջերից մեզ թույլ տվություն ա պետք, որտեղ էստեղ կա պորնոգրաֆիկ մանկականելը կոնտենտ, որտեղ էստեղ չգիտեմ թմրանյութ են վաճառում, այնտեղ չգիտեմ, եւ իրենք հրաժարվել են տալ բանալի կոդերը, այսպես ասած, որ նրանք կարողանան մտնեն եւ նայել, ստուգել, այդ դեպքում ինքը համարվում է հանցագործությունը ծածկող, այսինքն հանցակից, եւ այստեղ ոչ մի տարօրինակ բան չկա, որ իրեն ձերբակալել են, եւ դա ամբողջությամբ ոչ մի կապ չունի խոսքի ազատության հետ։ Իսկ ես չեմ կարծում, թե ֆրանսիացիները դա առաջ չլին ու հիմա էլ ձերբակալած են, այսինքն հետեւաբար իրենք օրենքով դիմել են, նա հրաժարվել է տալ, ենթադրում եմ, եւ ես այսօր լսում եի բազմաթիվ անգամներ արհամարել է ոստիկանության տարբեր նախարարությունների քննարկները այս կամ այն ներկայանալ կամ դե տեսեք հիմա դա հաստատվում, այսինքն ստեղծության դրա համար, բայց մենք պետք է հասկանանք մի բան, որ այստեղ մեծ աղմուկ կբարձանա, եթե նման սոցիալական ցանց, ասենք ֆրանսիան խաչքաշի դրա վրա, հա, մի քիչ ֆրանսիայի ռեպուտացիա, համար ռեպուտացիոն խնդիր կարող առաջանալ, բայց կարող է մեծ շահույթ ունենան, չի, եթե օրինակ հիմա ֆրանսիացի կարողանան Telegram-ին մուտք ստանան։ Տեսեք, ռուսները լացում են, թե մենք այլևս դա չենք կարողանա օգտագործել եւ այլն, որովհետեւ նաեւ այդ բանակի ալիքները ապահով պահելը եւ այդ ամեն ինչը, որով իրենք կապ են ապահովել, սա նաեւ էլի Ռուսաստանի կառավարության խնդրանքն է գուցե եղել, եւ վստահաբար դուրովին հիմա կբացատրեն, տղաջան, իդեպ նաեւ տեսակետներ կա, որ դուրովա, քանի որ ինքը այսպես վստահելի տղա չէ, տեսակետ կա, որ գուցե ինքը շատ լավ իմանալով, որ ֆրանսիային ձերբակալվել է, ինքը միտումնավոր է գնացել, որովհետև արդեն հասկացել է, որ FSB-ի կողմից իր վրա ճնշումներն ու արդեն
տեսեք, ոչ թե գնացել է հետ Արաբական Միացյալ Էմիրները, այլ Ֆրանսիայի գնացել, որտեղ ինքը իմացել է, չէ՞, ինչ վերջո իրանց դիմել են, ինքը վերջո այնքան հարուստ մարդ է, 150 հատ իրավաբան կունենա, 5 հատ Ֆրանսիայում, 15 հատ այստեղ եւ այլն։ Կա տեսակ այդ, որ ինքը հատուկ է գնացել, որովհետեւ արդեն ճնշումներ է իր նկատմամբ եւ պահանջները իրենից ռուսական կառավարության եւ ՖՍԲ-ի կողմից, կարծես թե իր համար դարրել են անընդունելի եւ անտանելի, եւ ինչ որ սպառնալիք է տեսել, որ այդպես իր Telegram-յան ալիքն է կարող է գուցե վարկաբեկվել եւ այլն։ Խոսքով։ Եվ ենթադրաբար գուցե ինչ որ սա համաձայնեցված մի բան է, մենք կտեսնենք դա, եթե մենք տեսնենք, որ ինչ որ համաձայնության են գնացել Ֆրանսիայի կառավարությունը դուրը։ Շնորհակալություն Արմեն։ Ես եմ շնորհակալ։ Այսքան այսօրվա մասին կհանդիպենք, բաղ ինչ տեսություն։ Հաջողություն։